Եվ եթե կարող ենք սկսել, նախ բարև ձեզ, շատ ուրախ եմ, որ այսօր ստեղ եմ ու ձեր հետ կիսվելու եմ որոշակի իմ փորձով ու գիտելիքներով։ Այսօր ես ներկայացնելու եմ, թե ոնց մուտք գործեք աշխատաշուկա, հատկապես IT, ու ստեղծեք ձեր անձնական բրենդը աշխատաշուկայում։ Նախ մի փոքր իմ մասին, ես Ինեսան եմ Խաչատրյան, հիմա աշխատում եմ Highway-ում, նոր ստարտափ է ֆինտեք ոլորտում, որպես HR մենեջեր, հիմնականում աշխատել եմ ունեմ 5 տարվա աշխատանքային փորձ, հենց IT ոլորտում ու Հայաստանի տենց բավականին մեծ ընկերություններում, հիմա հայտնվել եմ շատ փոքր IT ընկերությունում ու այդ փորձով եւս կփորձեմ ձեր հետ կիսվել։ Կարակ QR կոդը սկան անեք, ես Instagram-ում որոշել եմ բլոգ վարեմ ու օգնեմ մարդկանց իրանց կարիերայի խորհրդատվություն տամ, որը փորձեմ տենց հարցազրույցներին ոնց մասնակցեք, որոշակի թիփեր եմ ձեզ խորհուրդ տալու, կարակ սկան անեք ու ինձ ֆոլո անեք Instagram-ում, կկիսվեմ ձեր հետ։ Այսօր միասին կխոսենք կարիերայի գոլերի մասին, թե ինչպես ձեր CV-ին ստեղծեք ու update անեք իրան ժամանակին, ձեր LinkedIn profile-ները ճիշտ ժամանակին ստեղծեք, update անեք, ինչ անեք, որ ձեզ գտնեն recruiter-ները, networking անեք ու ինտերվյուներին ինչպես մասնակցեք։ Կարիերայի գոլերի մասին, այդտեղ չգիտեմ, որ շերտում են գտնվում մարդիկ, արդեն կան դպրոցականներ, ուսանողներ ու մարդիկ, ովքեր որ ուզում են կարիերայի փոփոխություններ անեն առհասարակ, շատ կարևոր է, որ ձեր կարիերայի գոլը հստակ կարողանաք սահմանեք ու այնպիսի շրջանում ենք ապրում, որ շատ հաճախ կարողանում ենք մեր մասնագիտությունները փոխենք կամ career change անենք ու կան շատ տրեյնինգներ, դասընթացներ, on-line հարթակներում, որոնցից կարողանում եք օգտվել։ Հստակ հասկանալու համար, չգիտեմ, նույն IT industry-ում կան բավականին շատ position-ներ ու ուղղություններ, որոնցով պետք է շարունակեք, նույն IT ոլորտում, software engineer-ի դեպքում կան տարբեր լեզուներ, տեխնոլոգիաներ, որոնց ուղղություններն էլ պետք է ժամանակ, որ դուք ընթացքում research անեք, հասկանաք, որ ուղղությունն է ձեզ պետք։ Ու օրինակ իմ դեպքում ես շատ պատահական եմ անկեղծ ասած հայտնվել HR ոլորտում ու հասկացել, որ հենց էտեն է ինչը որ ուզում եմ անեմ, բայց հատկապես ուզում եմ աշխատեմ ծրագրավորողների հետ ու IT ինդուստրիայում ու իմ ուղղությունը ուղղակի տենց խորացրել եմ դեպի IT tech recruitment։ Նույն ձևով ձեզ եմ խորհուրդ տալի, ուղղակի շատ research արեք, շատ տարբեր բաներ, քանի հնարավորություն ունեք փորձեք ու ճիշտ ձեր համար սահմանեք ձեր կարիերայի գոլերը, հստակ ստեփերով հասկացեք ոնց եք հասնելու այդ դրանց, ինչ տրեյնինգներ է ձեզ անհրաժեշտ, տվյալ տրեյնինգների անցնելու միջոցով արդեն հասեք ձեր ցանկալի աշխատանքին։ Այս են միտքն է, որ բոլորի մոտ սկսում է եմանավանդ, երբ որ նոր սկսում են ինչ-որ համալսարանը նոր ավարտում են կամ դեպի դպրոցից անցում են կատարում համալսարան, շատ անգամ այս հարցերը սկսում է տանջել, ինչ ընտրեմ, արդյոք դրա համար լավ հետագայում կվարձատրվեմ, արդյոք ինձ գործատուները hire կանեն, կընդունեն աշխատանքի, չգիտեմ, այդ skillը կա, իսկ եթե ուրիշ տեխնոլոգի ընտրեմ կամ ուրիշ մասնագիտություն ընտրեմ, այդ հարցերը սկսում է ձեզ շատ տանջել այդ ընթացքում, հիմա այնքան շատ է ինֆորմացիան ու այնքան մեծ է network-ը դարձել, որ ձեզ հաստատ փորձեք գտնել մարդիկ, ովքեր խորհուրդ կտան, չգիտեմ, որոշել եք դառնալ ծրագրավորող, հաստատ կգտնեք ինչ-որ ձեր շրջապատում ինչ-որ մի հատ ծրագրավորող, ով ձեզ որոշակի խորհուրդներ կտա, սկսած տեխնոլոգիայից, որ տեխնոլոգիայով շարունակեք, ինչ հմտություններ ձեռք բերեք, կամ չգիտեմ, դիզայներ եք ուզում դառնալ, UI UX, գրաֆիկ, որն է ձեզ ավելի հետաքրքրում, փորձեք նաև ձեր network-ը աշխատացնել, որպեսզի կարողանաք գտնել նաև համապատասխան մասնագիտություն։ Եթե գտաք արդեն այն աշխատանքը, որը որ մտածում եք, որ արդեն գիտեք ինչ եք ուզում դառնալ ու գնացել եք դեպի այդ, դրանից հետո արդեն գալիս է CV-ների ստեղծումը ու update անելը CV-ների, պարտադիր,
CV-ն այն կարևոր գործիքն է, ասենց ասեմ, որը որ ձեզ կապում է ձեր հիմնական աշխատանքի dream job-ի հետ ու պետք է այդ հնարավորինս լավը լինի, որովհետև recruiter-ները դրա վրա ծախսում են ընդամենը մաքսիմում 2 րոպե նայելու համար ու հասկանալու համար այդ մարդը համապատասխանում է իրանց թե չէ, ասենց մի հատ արագ աչքի են անցկացնում, անցնում են առաջ։ Դրա համար պետք է CV-ն միշտ update անել ու համապատասխանել հատկապես այն հաստիքին, որին դիմում եք։ Եթե գտել եք հաստիկ, հա, որը որ չգիտեմ, իր job description ունի, փորձեք այդ job description-ին համապատասխան սարքել ձեր CV-ին ու փորձել հենց դիմել հենց նման հաստիկի ու ամեն հաստիկների համար կարող է պետք է լինում ձեր CV-ն update անել համապատասխան skill-երով ու փորձեք այդ job description-ը օգտագործել ձեր CV-ին սարքելու համար։ Կարող է հնարավոր պետք է լինում ինչ-որ experience-ներ հանել նույնիսկ, հա, որից է հաստիքի, որ դիմում եք, կարող է ընդհանրապես նախկին փորձից շատ բաներ պետք չի, որ ներառված լինեն ձեր CV-ի մեջ, դրա համար եւս դա հանեք։ Հիմա միասին տենց փորձենք do's and don'ts անենք, համ դուք կակտիվանաք, համ էլ միասին տենց կքննարկենք։ Այս CV-ի օրինակ եմ վերցրել համացանցից ու ուզում եմ միասին քննարկենք սա։ Եկեք սկսենք հենց վերևից, ձեր կարծիքով առհասարակ նկար պետք է լինի CV-ում, թե չէ։ Ովքեր են կողմ, որ պետք է, եկեք ձեր բարձրացրեք։ Իսկ ովքեր որ չէ, մնացածը լավ։ Եկեք ասեմ, որ նկար պարտադիր չի որ լինի, որովհետև շատ անգամ հա recruiter-ները կարող լինեն ոչ պրոֆեսիոնալ ու որովհետև անհաջող նկար դնելու դեպքում այդ որոշ չափով հա ռոբոտներ չեն նայում շատ անգամ, հա ձեր CV-ին ու իրանք կարող է կազմում են ինչ-որ սուբյեկտիվ կարծիք ու զուտ նկարի համար կարող է այդ մարդուն shortlist չանեն։ Դրանից խուսափելու համար առհասարակ գնում է այն մոտեցումը, որ CV-ներում հարկավոր չի նկար ունենալ։ Եթե իհարկե չեք դիմում, չգիտեմ, հեռուստա հաղորդավարուհու կամ տենց նման position-ների համար, որտեղ ձեր դեմքը կամ կերպարը շատ կարևոր է, հա։ Մնացած դեպքերում կարաք ուղղակի CV-ում նկար չունենաք։ Արդյոք հարկավոր է նշված լինի ձեր մեյլը, հեռախոսի համարը, LinkedIn profile, չգիտեմ, մնացածը դրանք շատ կարևոր են, բայց պարտադիր չի լինի Instagram, Facebook, մնացած այդ network-ները կարան չլինեն։ Նաև ձեր բնակության հասցեն, հա, շատ անգամ այդ ինֆոն էլ կարող չլինի CV-ի մեջ, եթե դա շատ անգամ գործատուն չի օգտագործում, հա, ձեր բնակության հասցեն։ Եկեք նայենք work history-ի հատվածը, սկսեք հենց վերևից, հա, ձեր վերջի աշխատանքային փորձից ու շարունակեք մինչև վերջի աշխատանքային փորձը։ Եթե կան տենց հաստիկներ, որոնք որ պետք չի, դրանք մի ներառեք ու անպայման նշեք ձեր job description-ից, որից է կտոր, հա, ձեր job responsibility-ներից, որովհետև ընկերությունները տարբերվում են իրանց, չգիտեմ, մեկը կարող է անում ինչ-որ իր responsibility-ների մեջ ունենց բաներ, որոնք որ մյուս ընկերությունը տեղյակ չի, որ այդ մարդը կարա անի։ Դրա համար անպայման նշեք ձեր job աշխատանքային պարտականություններից գոնե մի 5 կետ անպայման տակը նշեք, որովհետև այդ շատ կարևոր է լինում ձեզ գնահատելու համար։ Սկիլերի հատվածում ինչա պետք նշել ըստ ձեզ։ Շատ անգամ ահավոր խնդալու տարբերակներ են լինում, որ տենց գրած է լինում ինտերնետ, չգիտեմ, տենց ինչ-որ տարբեր hard working եւ այլն տարբեր բաներ են գրում սկիլերի հատվածում ու այդ որոշ չափով շատ խանգարում է recruiter-ներին, այդտեղ պետք չի գրել տենց ինտերնետ գիտեմ, Excel գիտեմ ու Word գիտեմ, այդ բոլորս է գիտենք ու պարտադիր չի այդտեղ նշել այդ մնացած տենց բաները, բայց կարա գրեք, եթե ծրագրավորող եք իհարկե այդտեղ պարտադիր է գրեք այդ բոլոր լեզուները, որոնք որ օգտագործում եք ու կարողանում եք, UI UX designer եք ձեր մասնագիտական skill set-ը ու մնացած, այսինքն ովքեր իրանց խիստ մասնագիտական skill-երը, որոնք որ պետք է ունենա այդ մարդը, դրանք անպայման ներառեք։ Educational background այդ նորից ձեր ուսումնական հաստատությունները դպրոցի մասին կարող եք ինֆո չունենալ,
սկսեք համալսարաններից, եթե դպրոցական եք ու որոշել եք, որ ընդունվում եք աշխատանքի, կարող եք նշել, բայց մնացած դեպքում կարող եք խուսափել նաև դպրոցը նշելուց։ Կան ինչ-որ հարցեր CV-ների հետ կապված։ Արժե CV-ները շատ արտասան նշման որոշակի լինքն է, մի քանի տոկոսով հնարավոր է, ասենք իշխել 20%, Հա, իրականում կարելի է այդ գրաֆիկայի ձևով ցույց տալի ու նույն լեզուների դեպքում էլ են այդպես անում, այսինքն անգլերեն, ռուսերեն մնացած լեզուների դեպքում էլ են այդպես անում։ Այդ բավականին օգուտ տալիս է զուտ recruiter-ին հասկանալու համար այդ մարդը որ ուղղվածությամբ ավելի շատ, հա, չգիտեմ, որ լեզվին ավելի շատ տիրապետում, զուտ կարա լինի գրաֆիկայի տեսքով այդ խնդիր չի։ Կան այլ հարցեր։ Դե գնանք առաջ։ Հիմա եկել են CV-ներին փոխարինելու LinkedIn-ը։ Գիտեմ, ովքեր են գրանցված LinkedIn-ում, կան մարդիկ, ովքեր որ միգուցե գրանցված չեն, կան տենց մարդիկ, ովքեր գրանցված չեն LinkedIn-ում։ Այսօրվանից հետո անպայման կգրանցվեք LinkedIn-ում, որովհետև ինքը եկել է CV-ին փոխարինելու հաստատ ու շատ ձեզ հեշտ տարբերակով կկարողանան գտնել recruiter-ները ու դուք կկարողանաք գտնել աշխատանք։ LinkedIn-ում իր այդ հիմնական մասը, այսինքն եթե բոլորդ գրանցված եք գիտեք, լրացնում եք ով եք դուք, ինչով եք զբաղվում, ձեր մնացած սերտիֆիկատները եւ այլն բոլորը կարողանում եք update անել ու հիմա շատ լավ feature կա, որ կարողանում եք նաեւ նշել open to work ու ձեզ շատ հեշտ կարողանում են միանգամից գտնել recruiter-ները առանց որևիցե նույնիսկ շատ բարդ search-երի, որտեղ open to work-ը միանգամից տեսնում են ձեր profile-ում ու ձեզ գրում են։ Ու LinkedIn-ում կան աստղիկներ, եթե չգիտեմ ձեր profile-ները հիմա բացեք, իրանց profile-ի վրա ունեն աստղիկների sense կտորներ ու դուք ինչքան լրացնում եք, ինչքան professional դառնում ձեր LinkedIn profile-ը, այնքան այդ աստղիկները գնում են վեր ու այդքան հեշտացնում է, որ հավաքագրման մասնակիցները ձեզ փնտրելիս կարողանում են գտնել, հա։ Այդ դրան ուշադրություն դարձրեք ու փորձեք բոլոր աստղերը հավաքել։ LinkedIn-ը շատ լավ հարթական network ստեղծելու համար, կիսվելու համար ձեր փորձով, չգիտեմ, գիտելիքներով, որը որ ունեք, ու կարողանալու տեղեկացնել, որ դուք աշխատանք եք փնտրում կամ դիմել ինքներդ recruiter-ներին, գտնել, գրել, ասել, որ ես sense position եմ ման գալիս, կարող է լինի ձեր մոտ կամ ձեր ընկերներից ինչ-որ մեկը ծանոթ կարող է լինի, այդ շատ լավ հարթական network ստեղծելու համար ու ձեր branding-ը զարգացնելու համար LinkedIn-ում պետք է լինել հնարավորինս ակտիվ, կարող եք, չգիտեմ, սկսել են դրանից, որ ինչ-որ մարդկանց post-երի տակ կարող եք comment գրել, discussion-ներ անել, որովհետև մարդիկ հա, տենց իրենց շատ հետաքրքիր post-եր են անում ու տակը որոշակի չափով սկսում են comment-ներով discussion անել, շատ լավ հարթակ է, փորձեք այդտեղ երևալ, ակտիվ լինել, ինչ-որ հնարավորություն կտա ինդուստրիայում ձեր ուզած համապատասխան network-ը ստեղծել։ Հա, պարտադիր ընդեղ quality պետք է լինի, այսինքն որակը շատ լավը պետք է LinkedIn-ի կոնտենտի լինի, հիմնականում անգլերենը ամբողջը լրացված, բայց շատ professional լինի, keyword-եր օգտագործեք, հա, այսինքն թե ինչ ինդուստրիայում եք դուք ու ինչ աշխատանք եք փնտրում հատկապես, օրինակ եթե JavaScript developer եք, փորձեք JavaScript-ը օրինակ մի քանի տեղ օգտագործել ձեր LinkedIn profile-ի մեջ, ինչ որ հեշտ հա search անելու ձեզ փնտրելուց միանգամից կկարողանան գտնել նորից հավաքագրման մասնագետները կամ լեզուների առումով եւ այլն, այսինքն այն keyword-ը, որը որ ձեզ նշվում է ձեր աշխատանքի նոր աշխատանքի, որը որ փնտրում եք, փորձեք շատ դա օգտագործել։ Ու ինտերվյուների process-ը, հա, շատ անգամ գալիս են, այսինքն երբ որ արդեն ձեզ զանգել են, հրավիրել են հարցազրույցի, հաստատ երբ որ ակտիվ ինչ-որ search-ի մեջ եք լինում է, որ շատ տարբեր ընկերությունների եք դիմում միևնույն ժամանակ ու նույնիսկ մոռացած եք լինում, հա, որ նման ընկերության կարող է դիմած լինեք։
Երբ որ ձեզ զանգում են հրավիրում են հարցազրույցի, անպայման մի հատ company-ի մասին նորից կարդացեք, ուսումնասիրեք նորից job description-ը, որին դիմել եք, հա, դա կօգնի նախապատրաստվելու հարցազրույցին, հասկանալու համար, որ իրոք ձեզ այդ աշխատանքը պետք էր, թե չէ, թե ուղղակի այդ պահին ման եք գալի, ձեզ թվաց հարմար է ու դիմել եք իրան։ Դրա համար բավականին լավ job description-ը նայեք, ուսումնասիրեք, այդ կետերը գոնե սահմանեք ձեր համար իրանք ինչ են փնտրում ու դուք ոնց կարող եք շեշտ դնելով այդ իրանց փնտրածի վրա ձեզ ավելի լավ ներկայացնել հարցազրույցին, հա։ Օրինակ կարող է իրանք գրել են, չգիտեմ, problem solver են շատ, տենց իրանց համար այդ skill-ը շատ կարևոր է, հարցազրույցի ժամանակ փորձեք այդ դրա վրա շեշտ դնել, հա, չգիտեմ, որ օրինակներ բերեք, որ ես կարողանում եմ սենց խնդիրներ լուծեմ, սենց փորձ եմ ունեցել, սենց խնդիրներ եղան, սենց լուծում ունեցանք, հա, այսինքն փորձեք շատ անգամ այդ job description-ին համապատասխան skill-երը օգտագործել ձեզ ինտերվյուին շատ լավ ներկայացնելու համար։ Առաջին հարցը միշտ գրեթե միշտ տալիս են, հա, կպատմեք ձեր մասին, այսինքն հարց չի այլ, սկսում են հենց հարցազրույցի հիմնականում այդ կետով, կպատմեք ձեր մասին։ Լինում են դեպքեր, որ ուղղակի կարող է թեկնածուն ասի, Steve-ին ձեր դիմացա կամ LinkedIn-ից տեսել եք, էլ ինչ պատմեմ, ինչ որ հարցեր տվեք ինձ, բայց այս նրա համար է, որ հա, թե ոնց որ այդ հնարավորությունը տրվում է հենց միանգամից թեկնածուին, որ այդ առաջին 5 րոպեում միանգամից արդեն թեկնածուն իրանով անի, այսինքն թիմին, ինքը կարողանա այնքան ճիշտ իրան ներկայացնի, որ դու միանգամից արդեն այդ 5 րոպեն բավարարի, որ recruiter-ը կամ HR թիմը, այդ հավաքագրող թիմը միանգամից իրան արդեն այն պլյուսները տա, որ ոնց որ ինքը այն թեկնածուն է, ու արդեն այն մնացած ժամանակը սկսում են այնպիսի հարցեր տան, որ հասկանան հստակ ես են մարդներ, թե չէ։ Դրա համար այդ դրան պատրաստ եղեք ու փորձեք ինքներդ արդեն հնչև հարցազրույցի գնալը ձեր համար այնտենց ինքներդ ձեր մտքում արդեն ունենալ, թե ինչ եք ներկայացնելու այդ առաջի 2-3 րոպեն, հա։ Մի սկսեք այդ ժամանակը չի, որ պետքա ծախսեք, չգիտեմ, գնացել եմ դպրոց, հետո գնացել եմ համալսարան եւ այլն, այլ սկսեք կոնկրետ, հստակ պատմել են փորձից, որ ունեք, ու որը որ հենց իրանք ինչ փնտրում են, սկսեք հենց այդտեղից, հա, այսինքն սկսեք հենց այդտեղից պատմել իրանց այդ, որ դուք միանգամից իրանց գրավեք։ Հա, դուք եւս անպայման հարցեր նախապատրաստեք հարցազրույցավարների համար, հա, երբ որ գնում եք ընկերություն, հաստատ դուք եք ունենում որոշակի հարցեր, ընկերության մասին, չգիտեմ, գրաֆիկի մասին, ինչ որ այլ հարցեր, բիզնես տեսանկյունից ուր է գնում ընկերությունը, փորձեք ինքներդ որոշակի հարցեր նախապատրաստել, այդ դեպքում նաև երևում է, որ թեկնածուն էր հետաքրքրված ընկերությունով ու իրոք ինքը փնտրում էր այդ աշխատանքը ու իրան հետաքրքրում է դա։ Եվ այսքանը, եթե ունեք ինչ-որ հարցեր, սիրով կպատասխանեմ թե CV-ների, ինտերվյուների, LinkedIn-ի ու մնացած հարցերը, եթե կան։ Չունեք։ Դեք, նկարների մասով, հա, նսել եմ, որ եթե պրոֆեսիոնալ նկարի գծում, հա, օրինակ, նկար, որտեղ պրոֆեսիոնալ կամերայով եք նկարված, նորմատիվով եք կանգնած, ինքով եք այլն, դա ավելի շատ աղոքում ռովերսիվներ են, քան եթե նկարը դա առաջինին էր, հա, այսինքն մենք մատրանայր ռովերսիվին, և մենք նպավորություն ենք հողմանում պրոֆեսիոնալների վրա, կարող է դա Իրականում դուք արդեն երբ որ ունենում եք այնտեղ նշված LinkedIn profile եւ այլն, տենց համարյա թե չի լինում, երբ որ դիմում եք ու մի հատ հավաքագրող մասնագետի եթե ձեզ shortlist արել, մի հատ չի մտնում նայում ձեր LinkedIn profile-ը, մի հատ անպայման network-ը ստուգում է տեսնի ով է իրոք եւ այլն, ու այնտեղ հաստատ նկար լինում է, տեսնում է, բայց ինչ վերաբերում է այդ պրոֆեսիոնալ նկարին եւ այլն, այդ շատ այնպես դեպքեր են պատահում, որ այնքան անհաջող նկարներ են դրվում, հա, որ այդ դեպքում, որ ասում ես եկեք ավելի լավա մի դրեք ու գնում է կամանց են նրան, հա, դեպի արդեն այդ process-ը, որ նկարներ գրեթե չեն լինում։ Օրինակ իմ CV-ում չկա նկար։ Ինչքան էլ ունեմ պրոֆեսիոնալ նկար, ես չեմ տեղադրում նկար, խուսափում եմ ամեն դեպքում նկար տեղադրելուց, հա, ու ինքը գնալով գնացել է դրան ու շատ, եթե նայեք շատ մարդկանց արդեն ինչ որ senior level-ի եւ այլն, գրեթե նկարներ արդեն սկսում են չտեղադրել։ Այդ որոշ չափով ոնց որ այդ բանը պահում է նրան, որ հաստատ ինչ որ սուբյեկտիվ կարծիք արդեն այդ մարդու մասին կազմած չեն լինի։ Այլ հարցեր։
Եկեք դուք տվեք, հետո Շնորհակալություն պրեզենտացիայի համար, բավականին ինֆորմացիա կար։ Ուղղակի այսօր հարցում ցանկացած ժամանակ որ ուղարկում ասանան իսկ կամպանիա որտեղ ուղարկել խոսիվին, բայց հետո գրացել դեռ ռեզումե։ Ուրեմն հասկանամ CV եւ ռեզումեի դատողությունը որ ամենիշը ուժի կամպանիա որոշում այնա ռեզումները, ուսը CV ուրանց մեջ ինֆորմացիա տարբերությունը չի է։ Ռեզումեն ավելի մեծ տեսակն է, որ CV-ին շատ ռեզումեի մեջ շատ ավել ինֆորմացիա է հարկավոր լինում, որ լրացնեք, քան CV։ Բայց շատ անգամ, չգիտեմ, եթե հայաստանյան ընկերություններ եք դիմել, թե այլ օտար երկրի ռեզումեների, եթե նույնիսկ իրանց search անեք, կտեսնեք, որ իրանք բավականին երկար են ու այլ ինֆորմացիաներ են պետք այնտեղ լրացնել, քան CV-ի մեջ։ Ռեկրուտորը ինքը շատ ժամանակ չի ծախսում նայելու վրա, մայիսները դա ուսումնավետ ռեզումե բացնի ու երբան եկար ինֆորմացիա լինես։ Ուսում հասկանամ ինչ նամակացած, որ վերջատասել ռեզումեն շատ է ինֆորմացիան, իրենք այդ ժամանակ չեն ծախսի չէ, բարար կորդնային վստան ինչ ես տարել։ Այսինքն ստեղ արդեն contradiction է։ Հա, տեսեք, նույն CV-ին կամ ռեզումեն, երբ որ դու բացում ես կամ չգիտեմ, կա օրինակ արագ կարդալու ձևեր, չէ՞, չգիտեմ, եթե IELTS ես հանձնում կամ TOEFL ես հանձնում, այդ դրան կարող է հանդիպած լինեք, որ սենց են կարդում, սենց շատ արագ, իրանց ինչ պետք է, այսինքն իրանք փնտրում են JavaScript։ Իրանք կարող է CV-ին բացեն կամ ռեզումեն բացեն, մի հատ ուղղակի եթե JavaScript տեսան կկանգնեն այդ CV-ի վրա։ Գոնե մի բառ, այսինքն տեսան կկանգնեն, կամ չգիտեմ, UI UX designer են մանգալի, եթե բացեցին սենց արագ կարդացին տեսան է, դե դրա համար եմ ասում, որ skiller-ը շատ կարևոր է ճիշտ ձևով այդ keyword-երը անընդհատ շեշտել։ Ինչքան շատ շեշտեք, նույն LinkedIn profile-ի մեջ էլ է այդ ասում, որ ինչքան շատ եք շեշտում, հա, ինչքան ավելի շատ տարբեր տեղերում է լինում է, այնքան ձեր CV-ին, LinkedIn-ը ավելի շատ է միանգամից աչքի զարնում էլի։ Այդ դրա համար փորձեք ոնց որ իրանք հաստատ շատ անգամ հիմա գնացել է նաև ավտոմատացման, հա, այսինքն արդեն նույնիսկ եթե դու դիմում ես հաստիկին ու կարող է JavaScript իրանք developer են մանգալի ու JavaScript բառը չլինի ձեր ռեզումեի մեջ, ավտոմատ այդ machine learning համակարգը կարող է ինքը առհասարակ ձեր CV-ին shortlist-ել չանի։ Այսինքն եթե նույնիսկ դրսի ինչ-որ օտարերկրյա ընկերություններ եք դիմում, այնտեղ նույնիսկ այդ համակարգերը շատ ավտոմատացված են, արդեն գնում է դրան։ Դրա համար հնարավորինս այն հաստիկին, որին դիմում եք, փորձեք ավելի շատ շեշտել հենց այդ keyword-երը։ Ընտրեմ։ Եկեք իրան տամ, հետո լավ դուք ասեցիք։ Լեզուներ կարիք կա, լեզուներ մինամ լեզուներ հայաստան։ Չէ, կարիք չկա։ Իրականում եթե դիմում եք հստակ հայաստանյան ընկերություն, կարող ուղղակի հայերեն ուղարկեք։ Շատ անգամ անգլերեն են ուղարկում, ինչ որ դա դառել է, այդ չգիտեմ, ինչ որ բանի արդյունքում դարձավ այնպես, որ բոլոր CV-ները հիմա հիմնականում անգլերեն են ուղարկում, LinkedIn-ը անգլերեն է, մենք recruiter-ները շատ անգամ գրում ենք անգլերեն developer-ներին, հա, չգիտեմ, չնայած որ մեր լեզուն հայերենն է, բայց հայերեն CV-ներին ոչ մեկ դեմ չի կարող լինի ու կարող եք հանգիստ կամ հայերեն կամ անգլերեն տարբերակով ուղարկել։ Դուք իրականում այդքան ես այդքան կողմ չեմ անկեղծ ասած, եթե սուբյեկտիվորեն գնա, որ հոբիները եւս նշված է լինում CV-ում, եթե հատած Canva-ով օրինակ search անեք, կարող է լիքը տարբերակներ գտնեք CV-ների ու ամենատենց թիթիզ տարբերակներից, չգիտեմ, ամենահասարակ simple տարբերակները ու նշել հոբիներն այդքան չգիտեմ, եթե իրոք ինքը կապ ունի, որ չգիտեմ, եթե պարել չի ու գիրք կարդալ չի, ոնց որ դրանք ամեն դեպքում բոլորը անում են ու գիրք պետքա բոլորս կարդանք, զարգանանք ու տրեյնինգների գնանք, այդ կարգով կարծում եմ պետք չի հոբիներում այդ դրանք նշել ու առհասարակ կարող հոբիների հատվածը չունենալ։ Ես օրինակ ունենում եմ դեպքեր, որի անում եմ team fit interview, երբ որ արդեն մարդը անցել է, հա, որոշակի փուլեր, իր տեխնիկական գիտելիքները հաստատվել է եւ այլն, ինքը որոշակի մասով արդեն հասել այն կետին, որ մենք իրան մտածում ենք աշխատանքի առաջարկ անենք, մենք ունենում ենք նաև հաջորդ հանդիպումը,
արդեն թիմի հետ միասին ու թիմը արդեն սկսում է այդտենց հարցեր տալ ու հասկանալ այդ մարդու հոբիները որոնք են, չգիտեմ, մնացած ինչ-որ հետաքրքրությունները, ինքը առասարակ ինչ է սիրում, ինչով է սիրում զբաղվել ու այդ դեպքում team fit interview ենք անում ու հասկանում ենք այդ մարդը իրոք համապատասխան է թե չէ մեզ։ Դրա համար այդ կետում ուղղակի հոբիները տեղադրել այդքան չեմ կարծում, որ կարիք կա։ Դուք Իսկ սեմինարի ֆորմատը որոշապաշ, ես գիտեմ, որ համապատասխան որոնք PDF ֆորմատը բացառում են, բայց իրականում սա սեմինարը բավական PDF ֆորմատով դու ինչ ֆորմատ։ Իրականում CV-ները հիմնականում PDF ֆորմատով են պահում, բայց չգիտեմ այդ որ դեպքերն ա եղել, որ կողո PDF չի ուզել, նկատակ Word-ը ուզել, թե այլ ինչ տարբերակ։ Ուզելա գիտեմ, որ ավտոմատически որոշիքներ կան CV-ները նայելով այս քանակի դեպքում, միայն PDF ֆորմատները բացառում են։ Չէ, ես չեմ հանդիպել անկեղծ ասած։ Հիմա օրինակ ես էլ օգտագործում եմ մի համակարգ, բայց այնտեղ չկա տենց հիմա այն որ ես եմ օգտագործում, այնտեղ չկա տենց համակարգ, որ օրինակ բացառի PDF-ների տարբերակը։ Չեմ կարող ասեմ ինչ համակարգ է եղել, բայց հիմնականը ինչը որ սպասում ենք, հա, թեկուզ recruiter-ները սպասում են PDF տարբերակով։ Եթե այնտեղ նշված է, որ միգուցե համակարգը արդեն գրել է, որ PDF-ը չի ընդունում, ուղարկեք այս ինչ ֆորմատով։ Անպայման այդ բանին ուղղակի ուշադրություն դարձրեք դիմելուց, նոր դիմեք։ Այլ հարցեր։ Մերսի շատ շնորհակալություն, շատ հաճելի էր։ Հուսով եմ կգտնեք ձեր ցանկալի աշխատանքը։